Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, մենք այսօր խաղում ենք Car Parking էլի, բայց այսօր ես պետք է ծախեմ 07։ Մի քիչ քշեմ, տեսեք նրա արագությունը։ 29000 դրամով եմ առել, ավելի ճիշտ 19000-ով առել եմ, 10000-անոց էլ մոտոր եմ առել վրեն ու դրած ա։ Հիմա ծախում եմ, ID-ս կթողեմ նկարագրության բառ, ավելի ճիշտ կթողեմ քոմերում, ես կգրեմ իմ ID-ն, ով ուզում է կարող է մտնի և կամ էլ բանը, ինձ քոմերում գրի, որ ես ուզում եմ այդ ավտոն և ես ID-ս կուղարկեմ և նա կմտնի, կգնի այս ավտոն։ Հիմա մեկ վայրկյան գնամ ինձ փողը վեր կանեմ, փող կաս, ահա, այստեղ մտնում ենք և գալիս ենք, ահա, սա էլ փողը, ահա, պլյուս 8000, այստեղ էս, ահա, դեք, դեք։ Երեկանք։ Ահա, ավտոսարքի տեղը որտեղ էր։ Այս ա, այս։ Գիտե, ես ավտո լվալու տակ։ Հիմա գնանք դրիֆտ ստուգենք այս ավտոյի։ Ավելի ճիշտ ես գիտեմ ինչ լավ ա դրիֆտ անում, բայց փողը ձեզ համար նորմալ չլինի, բայց հիմա, ահա, այսինք ռուչնոյով, այս բանով, դրանով էր դրիֆտը, հիմա կեթամ դրիֆտ մեկ վայրկյան, ահա, գնամ, հեսա, իջնենք այնտեղ, որ ավելի հոգնած լինի։ Նայեք, ասեք, որ բոմբություն ա։ Ահա։ Ուխ, ահա, նայ սենց։ Եթե ուզենաք, կարող եմ համարները դնել, բայց 2000 ավել եմ տալու գումը։ 2000 պետք է ավել տալ գումարը։ Ահա, նայեք։ Ահա, նայեք, ինչ լավն ա։ Ծուխը, ծուխը։ Ահա, նայեք։ Իսկական պապու ավտո ա։ Չէ, չմտածեք, ձեզ պապիկ եմ ասում, բայց նայեք, ինչ լավն ա։ Ինչ լծուխը, ծուխը։ Դե հիմա բան չեմ տենում։ Ահա։ Ուխ, նայեք, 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 նայեք։ Աբա։ Եթե ուզողներ կան, կարող են գրել։ Քոմերում ես կնայեմ և ես նրան բան անեմ, ID-ս կգրեմ, որ նա էլ մտնի և ավտոն վաճառեմ։ Ահա։ Այսօրվա համար այսքանը։ Սիրում եմ ձեզ։